Ռուսաստանի Դաշնություն կատարած այցից հետո Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը աշխատանքային այցով միանգամից մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Նյու Յորք։ Այցի նպատակը ՄԱԿ-ի Գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանի աշխատանքներին մասնակցելն էր։ Պատվիրակությունն ԱՄՆ-ում գտնվել է գրեթե մեկ օր՝ սեպտեմբերի 26-ից 27-ը։ Հայաստանի Հանրապետության կառավարության պատվիրակության կազմում ընդգրկվել է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Նարեկ Մկրտչյանը և Միավորված ազգերի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Պարույր Հովհաննիսյանը։ Կառավարության պատվիրակության Ամերիկայի Միացյալ Նահանգներ գործուղման հետ կապված ծախսերն, այդ թվում օդանավակայանում սպասարկման ծախսերը, համաձայն փաստացի կատարված ծախսերը հիմնավորող փաստաթղթերի, կատարվել են Նիկոլ Փաշինյանի, Նազելի Բաղդասարյանի, Կարեն Գասպարյանի, Արմեն Խաչատրյանի, Ալեքսանդր Աբրահամյանի, Արման Շահինյանի, Տիգրան Մեհրաբյանի և Գևորգ Գալստյանի օրապահիկի և ճանապարհածախսի, Խաչատուր Ադումյանի ճանապարհածախսի, ինչպես նաև պատվիրակության հուշանվերների ձեռքբերման և թարգմանչական ծառայությունների հետ կապված ծախսերը Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի պահպանման ծախսերի համար նախատեսված միջոցների հաշվին։ Սույն կետի առաջին ենթակետում նշված անձանց գիշերավարձի, ինչպես նաև պատվիրակության ներկայացուցչական և փոխադրամիջոցների վարձակալման հետ կապված ծախսերը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պետական արարողակարգի ծառայության միջոցների հաշվին։ Հաջորդիվ Արարատ Միրզոյանինը, Ռոբերտ Աբիսողոմոնյանինը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության, իսկ Գագիկ Վանոյանինը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պետական արարողակարգի ծառայության միջոցների հաշվին։ Համբարձում Մաթևոսյանինը Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությանը հատկացված միջոցների հաշվին, այսինքն՝ ամեն գերատեսչություն հոգացել է սեփական ղեկավարի և աշխատակցի ծախսերը։ Փաշինյանը երկու ամսվա մեջ երկրորդ անգամ է մեկնել ԱՄՆ։ Վերջին անգամ վարչապետն ԱՄՆ-ում է եղել օգոստոսին, երբ ստորագրվեց հայտնի Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին նախաստորագրված համաձայնագիրը։